Այսօր ավագ 5-7-ի եմ, մեր եկեղեցու ծիսական կյանքում ամենակարևոր օրերից մեկը, երբ հիշատակում ենք երկու կարևոր իրադարձություններ, ոտնլվան և Սուրբ Հաղորդության խորհրդի հաստատումը։ Սրանք կարևոր իրադարձություններ են ոչ միայն եկեղեցու կյանքում, այլ նաև յուրաքանչյուր քրիստոնյայի։ Ավագ 5-7-ին կարելի է անվանել խոնարհության և սիրո օր։ Արևելյան սովորության համաձայն ծառաները լվանում էին իրենց տան տերերի և հյուրերի ոտքերը։ Եվ ահա Քրիստոս այդ սովորության հետևելով ծունկի է գալիս, հանում է իր զգեստները, կոնքի մեջ լցնում է ջուրը և լվանում է իր աշակերտների ոտքերը։ Նրա աշակերտներից Պետրոս Առաքյալը, որը Պորտկուն բնավորություն ուներ, բնականաբար չի հասկանում ինչ է անում իրենց վարդապետը և ուսուցիչը։ Դեր ինչպես կարող ես դու իմ ոտքերը լվանալ։ Եվ լսվում է նաև վարդապետի պատասխանը, եթե չլվանամ ոտքերդ, ինձ հետ բաժին չես ունենա։ Եվ Պետրոս ասում է, որ Տեր, ոչ միայն իմ ոտքերը լվա, այլ նաև իմ ձեռքերը և գլուխը։ Հրաշալի մի օրինակ է խոնարհության, որովհետև Պետրոսը չէր հասկանում ինչ է կատարվում, ինչպես կարող էր երկնքի ու երկրի արարիչը, որից անգամ վախենում են բազմաչյա քերուբեներն ու սերուբեները, լվանալ իր ոտքերը և խոնարհվել։ Բայց Քրիստոս ասում է, որ սրանով ինձ հետ բաժին ունեք և պատվիրում է նրանց, որ ինչպես որ ես ձեզ արեցի, նույնը նաև դուք անեք։ Սա խոնարհության գերագույն օրինակ է։ Քրիստոս իր նոր վարդապետությամբ փոխեց հասկացությունները և ասաց, եթե մեկը ցանկանում է մեծը լինել, ուրեմն պիտի խոնարհեցնի իր անձը։ Եկեղեցու հայրերը նշում են, որ խոնարհությունը այն առաքինությունն է, որից անգամ վախենում է Սատանան, ընկրկում է Սատանան և չարի զորությունները։ Ուրեմն շատ կարևոր է լինել խոնար հոգով և սրտով։ Եվ մենք տեսնում ենք, որ ավագ 5-7-ի օրը այս իրադարձությունից հետո Քրիստոս վերջին ընթրիքն է կատարում իր առաքյալների հետ։ Վերջին անգամ նրանց հետ ընթրում է, վերցնում է հացը, օրհնում է, կտրում և գոհանում, տալիս իր աշակերտներին, ասելով, արեք կերեք այս է իմ մարմինը։ Քրիստոս նաև պատվիրում է այս արեք իմ հիշատակի համար։ Տերը նաև վերցնում է անխառն գինով բաժակը, կրկին օրհնում, գոհանում և տալիս իր աշակերտներին, ասելով, որ խմեցեք այս բաժակը նոր ուղտի։ Հաղորդության խորհուրդը եկեղեցու կյանքի ամենակարևոր խորհուրդն է, սիրտը, առանց որի չկա քրիստոնյայի ճշմարիտ կյանք։ Մեկը չի կարող իրեն քրիստոնյա անվանել, եթե պարբերաբար հաղորդություն չի ստանում։ Քրիստոս ինքը պատվիրում է, եթե չուտեք իմ մարմինը և չմպեք իմ արյունը, հավիտենական կյանք չեք ունենա։ Ուրեմն Սուրբ Հաղորդությունը հարության հույսն է, հավիտենական կյանքի առհավատչան։ Եվ որքան շատ ենք մենք հաղորդվում, այսինքն մոտենում մեր առարջին, այնքան մենք ավելի ենք զորանում մեր հավատքի մեջ, այնքան մեզ ավելի ամուր ենք զգում այս երկրի վրա։ Սա ամենասերտ հարաբերությունն է, որ կա քրիստոնյայի և Աստծո միջև։ Եվ ամեն անգամ Սուրբ Պատարագի ժամանակ Սուրբ Սեղանին բարձրացված սովորական հացը և գինին հոգևորականի աղոթքների և Սուրբ Հոգու ներգործության շնորհիվ դառնում են Քրիստոսի իրական մարմինը և արյունը։ Սրանք ոչ թե խորհրդանշական ինչ-որ մի վիճակ են, այլ մենք Սուրբ Հաղորդությամբ ճաշակում ենք հենց Քրիստոսին։ Ուրեմն ինչքան կարևոր է Սուրբ Հաղորդության խորհուրդը մեր կյանքում։ Եվ մենք տեսնում ենք, որ այս Սուրբ Հաղորդության խորհուրդով են ապրել մեր նախնիները, հաճախակի մասնակցել Սուրբ Պատարագներին և այսօր էլ նույն սրբազան ավանդությունը Քրիստոսի կողմից հաստատված շարունակում ենք մենք այսօր։ Երբ մենք Սուրբ Հաղորդություն ենք ստանում, ոչ միայն միանում ենք Աստծո հետ, այլ նաև իրար, և մեկ մարմին և մեկ հոգի դարձած եկեղեցին փառաբանում է տիրոջը։ Սուրբ Հաղորդության խորհուրդը եկեղեցու հայրերը անվանում են նաև սիրո խորհուրդ, որովհետև սիրով ենք միանում մեր տիրոջը, որովհետև ուզում ենք, որ մեր կյանքը փոխվի, այլակերպվի, որ Սուրբ Հաղորդության ճաշակմամբ ներվեն մեր մեղքերը։ Եվ ավագ 5-7-ին խոնարհության և սիրո խորհուրդն ունի, առանց որոնց անհնար է պատկերացնել քրիստոնյայի ճշմարիտ կյանքը։ Ուրեմն
ամեն ինչ անենք հոնար հոգով եւ սրտով հաճախակի մոտենալու տիրոջը, ճաշակելու նրան, որպեսզի տեսնենք եւ համոզվենք, թե որքան քաղցր է մեր Տերը։ Ուրեմն այս խորհրդով տողորված եւ զինված շարունակենք մեր այս ճանապարհորդություն ավագ շաբաթվա ընթացքում եւ անպայման միշտ հիշենք, որ Աստված մեզ սիրում է եւ Աստված կանչում է իր մոտ։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որքան հնարավոր է մեր կյանքի ընթացքում առավել սերտ հարաբերություններ հաստատենք Տիրոջ հետ։ Իսկ ամենամեծ կապը այդ առումով Սուրբ հաղորդության խորհուրդն է։ Հաճախակի հաղորդվեք, հաճախակի մոտեցեք Տիրոջը։ Տերը ամենքիս պահապան։